Այստեղ փողոցում չկան աղբամաններ, նոր մետրոն չունի մեքենավար, քաղաքը հսկում են ռոբոտ տեսախցիկները եւ այստեղ բազմաթիվ աղետներ են լինում, խոսքն իհարկե Ճապոնիայի մասին է։ Աղետների դիմակայման տարիների փորձով ցակող արևի երկրում առատորեն կիսվում են փորձի փոխանակման եւ բարեկամ երկրի անցած տարիների փորձություններին ծանոթանալու համար հայկական 10 հոգանոց պատվիրակությունը, որի կազմում լրագրողներ եւ արտակարգ իրավիճակների նախարարության ներկայացուցիչներ են, Ճապոնիայում է։ Ծրագիրը սկսվում է մայրաքաղաք Տոկիոյից։ Ինչպես է Ճապոնիան դիմագրավում ամենատարբեր աղետներին, 10-օրյա ծրագրի ընթացքում պատմում են սև օրեր վերապրած մարդիկ։ Հայկական պատվիրակության անդամների առաջին շրջայցը Ճապոնիայի օթերևութաբանական գործակալությունն էր։ Այնտեղ են հավաքագրվում ու համակարգվում աղետների հետ կապված ամեն ինչ, գրանցվում է անգամ ամենաթույլ քամին։ Իսկ օրինակ երկրաշարժից 2 րոպե անց արդեն էկրաններին է հստակ վայրը մագնիտուդն ու ցնցումների հաճախականությունը։ Ճապոնիայում բնական աղետները ամբողջովին մնաց կենտրոնացված է գործակալության գործառույթների մեջ։ Հետաքրքիր է, երկրաշարժ, հրաբուխ, ցունամի, քարաթափում, դրանք բոլորը կենտրոնացված են մի գործակալությունում եւ ըստ էության բաժանված առանձին ստորաբաժանումներում հետևում են գործընթացներին, ուսումնասիրություններին։ Առանձին ստորաբաժանում ունեն, որը որ զբաղվում է մոնիտորինգային ծրագրերով։ Ճապոնական օթերևութաբանական գործակալությունը նմանվում է Հայաստանի ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնին։ Փոխնախարարի խոսքով, չնայած Ճապոնիան հարուստ է փորձով, բայց հայկական կողմը եւս առաջատար դիրքերում է։ Ճապոնիայի միջազգային համագործակցության գործակալությունը հատուկ տեղ է հատկացնում աղետների ռիսկերի նվազեցման մասին իրազեկմանը, որքան տեղեկացված է, այնքան պաշտպանված։ Այս ծրագրով ըստ էության տեղեկատվության, տրամադրման, մշակման, օգտագործման եղանակներն են, որը որ ձեզ ներկայացրեցին արդեն, այս մի քանի օրերի ընթացքում արդեն իսկ ներկայացրել են։ Սա ավելի շատ լրագրողների համար է, քան թե այնի համար։ Եվ նպատակային իրենք էլ հենց դա օգտագործում են, որտեղ իսկապես լրագրողների գործունեությունը արտակարգ իրավիճակների նախարարությունում շատ կարևոր է։ Հայ լրագրողները ծանոթացան աղետների լուսաբանման ճապոնական մեթոդներին, աղետների ռիսկերի նվազեցման մասին ամենօրյա իրազեկումը Ճապոնիայի հանրային հեռուստաընկերության գլխավոր առաջնահերթությունն է։ Մենք այժմ Կոբեում ենք, Տոկիոյից 1000 կիլոմետր դեպի արևմուտք, 1.5 միլիոն բնակչությամբ քաղաքը 25 տարի առաջ լուսացրեց ավերածությունների մեջ։ 7.3 մագնիտուդով երկրաշարժը 12 վայրկյանում քանդեց ամեն ինչ, 100 հազարավոր մարդիկ վիրավորվեցին եւ մնացին առանց տուն։ Կոբեի երկրաշարժի ժամանակ զոհվեց ավելի քան 6400 մարդ։ Օրինակ իմ ետևում գտնվող շենքը 95 թվականին ավերվել էր, հիմա նրա տեղում նոր շենք է կանգնած։ Ճապոնացիներից քաղաքն ամբողջովին վերականգնելու համար պահանջվեց ընդամենը 3 տարի։ Այս քաղաքը ճապոնացիների արագ աշխատանքի եւ վերականգնման ռեկորդային արդյունքի վառ օրինակ է։ Շատ կարեւոր է այս ընթացքում աղետի ճիշտ, գրագետ ու արդյունավետ լուսաբանումը։ 3 տարում ճապոնական զանգվածային լրատվամիջոցներն անդրադարձել են հազարավոր տուժածների։ Ավերիչ երկրաշարժը վերապրած Թանիգավա Սաբուրոն հանդիպեց հայկական պատվիրակության հետ, կրկին թերթեց հիշողության մատյանը եւ պատմեց Ճապոնիայի պատմության ամենացավալի օրերից մեկի մասին։ Քնած էինք, երբ երկրաշարժը եղավ, չկար ոչ հոսանք, ոչ հեռախոս, կապն աշխարհի հետ խզված էր։ Աշխատավայր գնալու ճանապարհին հարյուրավոր զոհերի հանդիպեցի։ Մեզ մոտ աղետների ժամանակ փրկարարների հետ բազմաթիվ կամավորներ են աշխատում։ Ես նույնպես օգնում էի փրկարարներին։ Առաջին օրը փլատակների տակից 80 մարդ փրկեցինք, երկրորդ օրը 20 հոգու հաջողվեց փրկել։ Շատ կարևոր է, երբ կարողանում ես ճիշտ ժամանակին օգնության հասնել, փլատակների տակ ամեն ժամ օր է թվում։ Ճապոնիայում աղետներին դիմակայել սովորեցնել են սկսում դեռ դպրոցից։ Ամբողջ երկրում ավելի քան 80 կենտրոն կա, որտեղ հատուկ խթանիչներով մեծ ու փոքրի սովորեցնում են աղետների ժամանակ փրկել թե սեփական կյանքը, թե կողքինների։ Երկրաշարժի խթանիչն օրինակ կարողանում է վերարտադրել Ճապոնիայում եղած ամենահզոր երկրաշարժերը։ Այստեղ կարելի է նաև սովորել դիմակայել թայֆունի, ջրհեղեղի կամ օրինակ հրդեհի։ Ճապոնիայում աղետներից չեն վախենում, պատրաստ են տարբեր զարգացումների, միայն պետք է զգոն լինել ու չդադարել մարդկանց իրազեկել, որպեսզի պաշտպանված լինեն։ Մուշեղի Սախանյան, Լուրեր, Տոկիո, Երևան։